Ես փող չունեմ օծանելիք գնելու։ Չի լինի ինչ որ օրինակ test drive անել այդ օծանելիքը, test drive ասելով օրինակ փորձարկել իրան նմուշը, չէ՞ որ միշտ չի, բոլորս միշտ գումար չունենք եւ ժամանակ չունենք միանգամից ներդրում անելու եւ գնելու 100 միլի օծանելիք։ Վերջերս հայտնաբերել եմ մի էջ, որը կոչվում է Raspiv Yerevan, այնտեղ կարող եք ծանոթանալ շատ տարբեր հանրահայտ օծանելիքների եւ փոխանակ գնել միանգամից 100 միլին կամ մտնել խանութ, մունատների արժանանալ խանութի աշխատողների, միանգամից կարող եք գնել Raspiv-ը, այս սենց պուճուրիկ սրվակի մեջ է լցվում, 4000 դրամից սկսած, նայած իհարկե որ հոտն եք փորձում, ու առհասարակ հետևելով նման էջերի կարող եք ծանոթանալ նոր օծանելիքներին, ծանոթանալ իր նոտաներին եւ բնականաբար perfume բլոգերները, օծանելիքների բլոգերները մեզնից ավելի շատ գիտեն եւ կարող են ավելի լավ խորհուրդ տալ, թե մեզ հենց ինչ հոտ դուր կգա։ Այնպես որ ես խորհուրդ կտամ հետևել նման էջին եւ իհարկե գնել, որովհետեւ օրինակ ես միշտ չի որ ուզում եմ միանգամից 3 ժամանոց սվիդանիայի գնալ օծանել տղամարդու հետ։